Հարգելի գործընկերներ, շարունակում ենք նիստը։ Այժմ քվեարկության արդյունքները ներկայացնելու համար ձայնը տրվում է հաշվի չանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին։ Պարոն Բաբայան, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հաշվի չանձնախմբի թիվ 6 արձանագրության համաձայն Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Ռուբեն Ռուբինյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 70-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, հաշվի չանձնախումբը պարզել է, որ քվեատուփում առկա էր 70 քվեաթերթիկ, որոնցից ոչ մի անվավեր չկար։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Ռուբեն Ռուբինյան կողմ 70 դեմ 0։ Այսպիսով Ազգային ժողովի նախագահի տեղակալը ընտրվել Ռուբեն Ռուբինյանը։ Պարոն Ռուբինյան, շնորհավորում ենք ձեզ։ Համեցեք։ Պարոն Ռուբինյան, եթե ասելիք ունեք։ Շնորհակալ եմ վստահության համար։ Շնորհակալություն։ Հաջորդ նախագահի տեղակալի թեկնածությունը